Տեսեք, նախ Սամվել Կարապետյանը 152-րդ օրն է գտնվում է անազատության մեջ, այս ընթացքում մի շարք դատական նիստեր են տեղի ունեցել, դատարանները գտնում են դատավորները, որ նա կխոչընդոտի ազատության մեջ գտնվելով գործի քննության, իրապես կարծում եք դա է պատճառը, թե այլ պատճառներ կան, որի հիման վրա նրան պահում են կալանքի տակ։ Բոլորս շատ լավ ծանոթ ենք իշխանության ձեռագրին, շատ լավ տեսնում ենք ինչպես է գործում ու կարծում եմ մոտեցումը, որ իրենք ցուցաբերում են, պատահական չէ։ Դրա համար անազատության մեջ գտնվելով կխոչընդոտի գործին, ինձ թվում է շատ հեշտ բացատրություն է իշխանության համար տալ ու մարդուն մի ձևակերպման համար անազատության մեջ պահել։ Հեծը որքանով էր պատճառահետևանքային կապ այն ամենի, ինչ որ տեղի ունեցավ եւ արդյոք գործընթացները կգնան դեպի իշխանության տեսակետից հարթեցում։ Հեծի վերաբերյալ որոշումը տեսակ լիցենզիայից զրկեցին, ճիշտ ասած անսպասելի չէր մեզ համար, ինչն էր անսպասելի երեքօրյա նիստերը, երևի պատմության մեջ չէինք տեսել, որ հանրային ծառայության խորհուրդը 3 օր անընդմեջ նիստ գումարի, թե ինչպիսի հետևանքներ ու ինչ կունենանք, ինձ թվում է մասնագետները արդեն ավելի ուշ վերլուծություններ կանեն կներկայացնեն, բայց այն, որ իրենք 3 օր շարունակ չէին կարողանում պատճառ կամ հետևանք գտնել, որպեսզի հեծին լիցենզիայից զրկեն, շատ բանի մասին է խոսում։ Եվ ինչ եք կարծում, առաջիկայում հեծը որ երկրի կամ որ կազմակերպության հնարավոր տիրապետման տակ կարող է անցնել։ Մենք իհարկե մեր կանխատեսումներն ունենք, բայց եկեք ես զերծ մնամ կանխատեսումներից, մեր մասնագետները, ովքեր հեծով կկարողանան հետագայում արդեն բացել փակագծերը, ինձ թվում է ձեզ ավելի հետաքրքիր ինֆորմացիա կտրամադրեն հեծի շուրջ։ Եվ էջմիածնի ընտրությունների հետ կապված ինչ կարող եք ասել։ Փաշինյանը փաստացի հայտարարում է, որ ընտրությունների արդյունքները նոր լիցք են հաղորդելու վեապարի հեռացման գործընթացին։ Սա համարենք ընտրություն հենց այդ գործընթացի համար, դրա համար էր արվում այս ընտրությունը։ Նախ արձանագրենք, որ հայտարարությունը եղել է ընտրություններից 1 օր հետո։ Ոչ մեկ ընտրություններից առաջ չի հայտարարել, որ գնալու է եկեղեցին գրոհել։ Այսպիսով կարող ենք ասել, որ ինքը փորձում է խաղաթուղթ օգտագործել ու ես համոզված եմ, որ եթե հիմա գնաք յուրաքանչյուր այն քաղաքացունով գնացել է ու օրինակ ձայն է տվել ՀՊ-ին, հարցնեք, որ արդյոք ինքը ձայն է տվել եկեղեցին գրոհելու համար, բացասական պատասխան եք ստանալու։ Զուտ օգտագործել մանդատը կամ ընտրությունների արդյունքները այսպիսի հայտարարություն անելու համար ես կարծում եմ իրավաչափ չէ ու եթե այդպես էր, թող նախընտրական արշավում այսպիսի հայտարարություն անեին ու տեսնեին արդյոք կհավաքեին ձայների այն մասնաբաժինը, որ հավաքել էին։ Չնայած Էջմիածնում վաղաշաբաթում տեսանք, որ 21 թվականից այս կողմ կրկնակի մասնակցության ցուցանիշի բարձրությունը բարձր է եղել, բայց պետք է նշեմ, որ անտարբերության այդ հատկանիշը դեռ մեր քաղաքացիների մեջ մնացել է ու այն, որ ընդամենը ընտրողների իրավունքների 22%-ն է իրենց ձայն տվել, մեծ բանի մասին է խոսում է նաև այն բանի մասին, որ մարդիկ նոր դեմքերի ու նոր ուժի կարիք ունեն։ Շնորհակալություն։